Barıksız, barıksız, sana ulaşmadın. Sen aç bilmedi gülkün diye geç. Ben güzel koğuna sen hep bekmiştim, Yasin. Kan. Eğlen. Onçak, hiç kaç. Arama geç, arama. Çarşarım ben, yuratayım. Koga kurdu. Kür, kağın çöne Emir artesan kanalı var. Kanalı var. Kanalı var. Kanalı var. Kanalı var. Kanalı var. Asmen ban artesan çiçur. Barım var çapet. İnç kan sirin. Gelip problem. Burası problem çünnek mi? Vurulman gelip problem. Arkap artes. Çünnek. Biz ban yasın. Harapetsunu mire kanur adda proç in kanur mankap artes karun selmen. Ev etragiri zergügel kasnen. Kohki gyugum. Քանի գյուղում արդեն երկու գյուղում տեսանք 0-ից մանկապարտեզ ենք սարքում դպրոցներ ենք սարքում հերթով բոլորը կսարքեն համոզված եմ մենք ձեզ հավատում ենք դուք մեզ դժոխքից բերել եք մեր գյուղերում պետքա դպրոցները մանկապարտեզներ լինեն ամենաբարձր բայց առաջ պետքա հոսանք լինի կներեք հոսանք չկա ենթակայան հսկայական գյուղի ներքու ենթակայանն է որը բնավ չի բավարարում երբ չի բավարարում հոսանք է հա այո ասում եմ ենթակայանի քնթիրքը ցավոք միանգամից չեն կարա հերթով բոլոր հարցերը դրանում վստահ եղեք որ անընդհատ զբաղվում ենք համայնքներ այդ ամեն ինչ անում ենք որպեսզի համայնքի ժողովուրդը զգա որ կոնկրետ փոփոխություն բայց մեր հիմնական առաջին հարցը որ պետքա լուծենք երեխեքի հարցն է դպրոց մանկապարտեզ նախակալ ճանապարհ դպրոց մանկապարտեզ ճանապարհ ջուր հետո նոր ակումբին կանձրացնենք